Բարև ձեզ, Երկիր մեդիայի եթերում դուք դիտում եք հրատապ խնդիրներ և լուծման ուղիներ հաղորդաշարը։ Բարեկամներ, եթե տեղյակ չեք, ապա իմացեք, որ հուլիսից երթևեկության կազմակերպման մեջ ներդրվելու է նոր համակարգ, ըստ որի քաղաքացիները կարող են բջջային հեռախոսով տեսանկարահանել իրենց տեսած խախտումը և ուղարկել ճանապարհային ոստիկանություն։ Դրա հիման վրա կկազմվի վարչական վարույթ և կտուգանվեն կարգազանց վարորդները։ Այս նոր համակարգի ներդրումը ունեցավ և ողջունողներ, և քննադատողներ։ Նրանք, ովքեր ողջունում են, կարծում են, որ սա էապես կբարելավի երթևեկության անվտանգության որակը։ Իսկ քննադատողները դժգոհում են, թե ինչու է ճանապարհային ոստիկանության տեսուչի գործառույթը դրվում քաղաքացիների ուսերին։ Առաջարկում եմ դիտել տեսանյութը, որից հետո տաղավարում հանգամանորեն կքննարկենք այդ նոր ներդրվող մեխանիզմը։ Ճանապարհային երթևեկության կազմակերպման որակը Հայաստանում ու մանավանդ քաղաքամայր Երևանում առ այսօր գոհացնող մակարդակի չի հասել։ Պատճառները մեկը չեն, երկուսը չեն, բազմաթիվ են՝ գերբեռնված փողոցներ, անբավարար կայանատեղիներ, փողոցների վատ լուսավորություն, թերի կահավորում, ճանապարհային նշանների սակավություն և այլն։ Այս ամենը ուղեկցվում է ճանապարհատրանսպորտային պատահարների ցավալի վիճակագրությամբ, ողբերգական ելքեր ունեցող դեպքերի աճով։ Ընդհանրապես ճանապարհային երթևեկության անվտանգության գործառույթի գնահատականը հիմնականում կախված է ճանապարհատրանսպորտային պատահարների, զոհերի ու տուժածների թվերից։ Դատելով մեր վիճակագրության թվերից, չենք կարող ասել, որ մեզանում երթևեկության անվտանգության մակարդակը բարձր է։ Տարեկան մի փոքր գյուղի բնակչության չափ մարդկանց մեր երկիրը կորցնում է փողոցներում ու պողոտաներում։ Վիճակագրական այս ցավալի պատկերի ձևավորման մեջ իրենց մեղքի բաժինն ունեն երթևեկության կանոնների խախտումները, որոնք հետիոտնի կամ վարորդի համար հաճախ արժենում են կյանք կամ առողջություն։ Տարիներ առաջ տեսախցիկների ու արագաչափ սարքերի միջոցով փորձ արվեց բարելավել երթևեկության որակն ու անվտանգությունը։ Վիճակի որոշակի փոփոխություն իհարկե եղավ։ Բնակարաններ ուղարկված տուգանքների մասին ծրարները ահագին սթափություն և զգոնություն բերեցին շատ ու շատ վարորդների։ Ի հաշիվ նրանց գրպանի, որոշ չափով կարգավորվեց երթևեկությունը։ Բայց ինչպես ցույց տվեց հետագա ընթացքը, տեսախցիկների ու արագաչափերի կիրառումը ճիշտ է թեթևացրեց խնդրի ծանրությունը, բայց հիմնովին չլուծեց այն։ Կային մարդիկ, որոնք բնավ չէին կաշկանդվում տուգանք մուծելուց, հետևաբար և խախտումներ անելուց։ Այդպիսի վարորդներին կարգի չհրավիրեցին ոչ արագաչափ, ոչ էլ տեսանկարահանող սարքերը։ Ավելի ուշ ներդրվեց բալային համակարգը, որը պիտի լուծեր այս խմբի հարցը և վերջ դներ անվերջ տուգանելու ապարդյուն գործողությանը, զրկելով նրանց վարորդական իրավունքից։ Բայց դե սա էլ լիակատար արդյունքի չբերեց, քանի որ երթևեկությունը տեսահսկելու տեխնիկական հնարավորությունները սահմանափակ են և ամենուր չեն։ Պաշտոնական վիճակագրությունը և խոշոր վթարների վերլուծությունն էլ իրենց հերթին ցույց են տալիս, որ հատկապես Երևանում ավտովթարների և ճանապարհային պատահարների գերակշիռ մասը տեղի է ունենում այն փողոցներում և խաչմերուկներում, որտեղ չկան տեսանկարահանող կամ արագաչափ սարքեր։ Ու որպեսզի հիմա ամեն տեղ ու ամեն պահ տեսահսկվեն վարորդները, հուլիսի 1-ից երթևեկության մեջ ներդրվում է նոր համակարգ՝ ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները բջջային հավելվածով արձանագրելու մեխանիզմ։ Այսինքն երթևեկության մասնակիցներին հնարավորություն է տրվելու իրենց տեսած խախտումները հեռախոսով նկարահանել և հատուկ հավելվածով ուղարկել ճանապարհային ոստիկանություն, ինչի հիման վրա էլ իրավական մեխանիզմներ կկիրառվեն և կարգազանց վարորդները կտուգանվեն։ Նրանց նկարածը կունենա նույն իրավական ուժը, ինչ մյուս սարքերով արձանագրվածները։ Այսինքն ստացվում է, որ այսուհետև վարորդների խախտումները կարձանագրեն ոչ միայն տեսախցիկները կամ տեսուչները, այլև դրանք նկատած քաղաքացիները։ Արդեն պետք է զգուշանալ բառացիորեն ամեն մի քաղաքացուց, քանի որ ներբեռնելով համապատասխան հավելվածը, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի կարող է սեփական բջջայինով արձանագրել առավել հաճախ հանդիպող իրավախախտումները, ինչպես օրինակ հանդիպակաց երթևեկություն դուրս գալը, կանգառի կանոնները խախտելը, լուսացույցի ազդանշանին չենթարկվելը, տրանսպորտային միջոցից աղբ նետելը և այլն։
Ճանապարհային ոստիկանությունում վստահ են, որ այս նոր մեխանիզմը լրացուցիչ զսպաշապիկ կդառնա կարգազանց վարորդների համար։ Միայն վարորդի այն գիտակցումը, որ ցանկացած վայրում նա երթևեկության կանոնները խախտելու համար կարող է պատասխանատվության ենթարկվել, լրացուցիչ խթան կդառնա երթևեկության մեջ նրա վարքը կարգապահ դարձնելու առումով։ Ճանապարհային ոստիկանությունում ակնկալում են հանրային ակտիվ ներգրավվածություն, քանի որ նոր համակարգի հիմքում դրվել է հանրային վերահսկողություն սահմանելու գաղափարը և այդպիսով հասարակական իրավագիտակցության մակարդակի բարձրացումը։ Ոչ բոլորն են սակայն համակարծիք ճանապարհային ոստիկանության հետ, թե վերոհիշյալ մեխանիզմը կսթափեցնի վարորդներին։ Մասնավորապես որոշակի թերահավատություն կա երթևեկության փորձագետների շրջանում։ Նրանց մի մասի կարծիքով երթևեկությունը հազիվ թե ավելի անվտանգ և ավելի կարգավորված լինի, եթե շեշտը նորից դրվի աջ ու ձախ տուգանելու վրա։ Ենթադրենք մի քանի հազար վարորդ այս նոր եղանակով նորից տուգանվում է, հետո ինչ։ Նոր համակարգ մշակելիս և ներդնելիս պետք էր անել այնպես, որ դա նպաստի վարորդի խախտում չանելուն, այլ ոչ թե տուգանելուն։ Փորձագետների կարծիքով այս նոր համակարգի դեպքում ընդհանրապես լուսանցքում է մնացել խախտումները նախականխելու գլխավոր գործառույթը։ Ավելին, դժգոհություն կա նաև այն մասով, թե ինչու պիտի ճանապարհային ոստիկանության գործառույթը բջջային հեռախոսի միջոցով սահուն դրվի քաղաքացիների ուսերին, ընդ որում անվճար։ Այսինքն, եթե ճանապարհային ոստիկանության տեսուչը բյուջեից վարձատրվում է իր աշխատանքը կատարելու համար, ապա նույն այդ գործառույթը կատարած քաղաքացին չի վարձատրվելու։ Բացի այդ, հանրության որոշ շրջանակների կողմից այս նոր համակարգն ընկալվում է իբրև գործ տվողների ինստիտուտ, ու նման կերպ կարծողները բնականաբար զերծ կմնան այլոց խախտումները հեռախոսով նկարելուց։ Կարծիք կա, որ մեր մտածողության և իրականության պայմաններում մարդկանց մեծ մասը չի ներբեռնի այդ հավելվածը և չի ցանկանա իրեն գործ տվողի դերում տեսնել, հետևաբար չի էլ ձևավորվի այնպիսի լայն զանգված, որը կապահովի համակարգի արդյունավետությունը։ Ճանապարհային ոստիկանությունը երաշխավորում է, որ կապահովի այդ համակարգից օգտվողների անձնական տվյալների գաղտնիությունը։ Միևնույն ժամանակ սահմանափակումներ կկիրառի այն դեպքերում, երբ նկատի, որ նույն օգտատերը նույն անձի վերաբերյալ անընդհատ խախտումների տեսանյութեր է ուղարկում։ Նման դեպքերում, օրինակ, մինչև 2 ամիս կկասեցվի տվյալ օգտատերի հասանելիությունը համակարգին։ Բջջային հավելվածով իրավախախտումներ արձանագրելու համակարգը եվրոպական արմատներ ունի։ Որոշ երկրներում այն վաղուց արդեն գործում է, ընդ որում արդյունավետ, ինչպես օրինակ Գերմանիայում։ Հարկ է իմանալ, որ Հայաստանում այս համակարգի ներդրմանը զուգահեռ հուլիսի 1-ից երթևեկության անվտանգությամբ կզբաղվի արդեն պարեկային ոստիկանությունը։ Նրանց սպասարկող շարժակազմը հագեցած կլինի անհրաժեշտ տեխնիկական բոլոր միջոցներով, որոնք թույլ կտան երթևեկության մեջ բացահայտել ԱՊԱ պայմանագիր չունեցող, հետախուզվող կամ տեղ չանցած մեքենաները։ Իսկ օրինակ, հիմա Երևանում ծառայություն իրականացնող 280 տեսուչի փոխարեն հուլիսից երթևեկությունը կվերահսկեն շուրջ 800 պարեկային ոստիկաններ։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ Երկիր մեդիայի եթերում հրատապ խնդիրներ և լուծման ուղիներ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօրվա մեր քննարկման թեման երթևեկության կանոնների խախտումը բջջային հեռախոսով արձանագրելու և ճանապարհային ոստիկանություն ուղարկելու մասին է, ներդրվող այդ նոր մեխանիզմի։ Իսկ տաղավարում իմ զրուցակիցը այդ նոր համակարգի նախաձեռնող խմբի անդամ Արտակ Գաբոյանն է։ Ողջույն ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Որն էր գլխավոր պատճառը, որ նախաձեռնեցիք նման մեխանիզմներ դնելու գործը, ի սկզբանե ինչն էր մտահոգում, ցավալի վիճակագրությունը, որ ունենք ճանապարհատրանսպորտային պատահարների, թե այլ պատճառներ կային։ Ամենաառաջին խնդիրը եղել է նա, որ այն ինչ որ հիմա շատ վաղուց արդեն գործում է Facebook-ում, այսինքն եթե մարդիկ տեղյակ չեն, ես էլ տեղեկացնեմ, որ շատ վաղուց Facebook-ում գործում է օրինակ մի արեք այսպես խումբը, որտեղ շատ քաղաքացիներ նկարում են, արձանագրում են քաղաքում արկա բազմաթիվ խախտումներ եւ որոշ դեպքերում, եթե խախտումը արձանագրված է այնպես, որ երևում է եւ խախտող մեքենայի համարը եւ նորմալ երևում է խախտումը, ապա խնդրում են ճանապարհային ոստիկանությունը որոշակի քայլեր ձեռնարկել մեղավորին պատժելու համար։
Այս տարբերակը ուներ որոշակի թերություններ։ Առաջի հերթին սպառնում էր տեսանյութը տեղադրողին, որովհետև անոնիմությունը չէր ապահովում, այսինքն տուգանվող վարորդը կարող էր որևէ կերպ կապի դուրս գալ տեսանյութը տեղադրողի հետ։ Եվ բացի այդ, իսկ հենց խախտվում էր տուգանողի իրավունքները, որովհետև նրա մեքենայի տվյալները, համարը տեղադրվում էր բաց հարթակներում։ Նոր համակարգի մշակումը թույլ է տալիս խուսափել այդ երկու խնդիրներից, այսինքն համ նկարողը որևէ կերպ իր դեմքը չի բացահայտում իր անձը, համ նկարվողի տվյալները որևէ տեղ չի տեղադրվում։ Միանգամից փոխանցվում է ճանապարհային ոստիկանության սերվերների եւ նույնիսկ ցանկության դեպքում նկարողը չի կարող այդ տեսանյութը իր մոտ պահել որևէ տեղ հրապարակել։ Հիմա գանք դժգոհություններին, ինչի մասին լսում ենք քաղաքացիները կամ փորձագետները, որոնք դեմ են այս նոր մեխանիզմին, ինչ պատճառներ են նշում։ Նշում են օրինակ առաջին, ինչու է քաղաքացու ուսերին դրվում ճանապարհային ոստիկանի պարտականությունը ինչ որ չափով, այսինքն խախտումը հայտնաբերելու եւ այդ հերթով նշեք, ես հերթով հակադարձեմ։ Առաջինը սա։ Ուրեմն առաջերտին ուսերին դրվել արտահայտությունը արդեն աբսուրդ է, որովհետեւ ոչ մի պարտադրանք չկա։ Այսինքն այն մարդը, որը միշտ արել է, այսինքն եթե որևէ մեկը ուզում է օգնի ճանապարհային ոստիկանությունը նրան տալիս է հարմար գործիք։ Ոչ մեկին չի պարտադրվում, ոչ մեկին չի վարձատրվում, ընդհանրապես ասում է, եթե մինչև հիմա դու ստիպված ես նկարել, բերել ճանապարհային ոստիկանություն, ստիպված ես նկարել, գցել Facebook, հիմա ոչ մի նկարեցիր, միանգամից մենք դա ստացանք։ Վերջ, չես ուզում, չես նկարում։ Այդ հետևաբար ուսերին գցելու արտահայտությունը պարզապես տեղին չի։ Չէ, դե սահուն կերպով, առանց պարտադրանքի։ Չկա, մինչև հիմա մի քանի տարի է գործում այդ մեխանիզմը, ոչ մեկ չի համարում, որ որևէ կերպ իր ուսերին ինչ որ բան է դրել։ Հիմա տեսեք, երբ որ համակարգի ակնկալիք ունի ճանապարհային ոստիկանությունը, որ հանրային ակտիվ ներգրավվածություն կլինի, բնականաբար պարտադրանք չկա, բայց երբ որ թողնում են կամավոր մարդկանց ցանկությանը, նաև ակնկալում են, որ դա պիտի հոտ զանգված լինի, որպեսզի համակարգի արդյունավետությունը երևա։ Հիմա առանձին 1-2-ով չի։ Խնդիրը նրանում է, որ համակարգը սպասելիք չունի։ Ծրագրի ստեղծման նախաձեռնությունը եկել է ոչ թե ճանապարհային ոստիկանությունից կամ ոստիկանությունից, այլ եկել է ի սկզբանե քաղաքացիներից, իմ նման քաղաքացիներից, որոնք ուզեցել են, որ իրանց նախաձեռնած քայլերը, երբ որ նրանք ստիպում են ոստիկանության ինչ-որ գործ անել, դա արդեն որևէ կերպ օրինական ուժ ստանա։ Երբ որ ես պարզապես ամեն օր, չգիտեմ, 4 անգամ զանգում եմ ճանապարհային ոստիկանություն, խնդրում եմ եկեք զեբրի վրա կայանած մեքենան հանեք, իսկ նրանք բոլորը զբաղված են, ես չեմ կարող պարզապես նկարել, որովհետև այս պահին եղած օրենքները թույլ չեն տալիս պարզապես նկարածի հիման վրա նրան տուգանել։ Այդ օրենքը ես մշակել եմ ստիպելով ոստիկանությանը, որպեսզի աշխատեն, ոչ թե նրանք պետք է ակնկալիք ունենան, այլ արդեն քաղաքացիները պետք է ակնկալիք ունենան, որ ու պահանջատեր լինեն, որպեսզի իրանց նկարածի հիման վրա ճանապարհային ոստիկանությունը սկսի աշխատել։ Մինչև հիմա ինքը կարող էր ոչ ոք չանել։ Նկարում եմ, դա իր համար հիմք չի։ Իսկ հիմա արդեն հիմք է, որտեղ օրենքը տակը դրված է։ Այսինքն, եթե երթևեկության կանոնների պահպանումը հետևելը տեխնիկական առումով տեսահսկման իմաստով անսահմանափակ չի հանրապետության տարածքում։ Սա օժանդակ գործիք է, որ այնտեղ որտեղ չկա տեսուչ, արագաչափ սարք կամ տեսանկարահանող սարք, կա քաղաքացի, որը կարող է դա տեսնել ու արձանագրել։ Մի քիչ էլ բան անեմ, որ նույնիսկ քաղաքում շատ տեղեր կան, որտեղ կա եւ տեսուչներ են ամեն օր անցնում, եւ տեսահսկման համակարգեր կան տեղադրված, բայց մեր ազգի մեջ ընդունված է, որ եթե մեկ կայանման տեղ չկա, ուրեմն կարելի է մի քիչ լայն մայթերի վրա կայանել։ Դա նորմալ է վարորդների համար, շատ վարորդների համար։ Դա նորմալ է այդ կամ տեսահսկման համակարգերը աշխատացնող աշխատակիցների համար, դա նորմալ է այդ ամբողջ օրը դրա կողքով անցնող ճանապարհային տեսուչների համար, բայց դա նորմալ չի իմ համար։ Ու եթե այն բոլոր 3-ը համարում են դա նորմալ ու դրա համար ոչ մեկ չի արձանագրում այդ խախտումը, իմ նկարելուց հետո արդեն ուզած չուզած դա արձանագրվել, այսինքն արդեն իսկ իմ նկարելով ես արձանագրում եմ։ Հետևաբար սա ոչ թե լրացուցիչ գործիք, այլ սա նոր ռեալ եղած գործիքները աշխատացնող գործիք է, որտեղ նրանք չեն աշխատում։ Լավ, իսկ տեսեք, գործիքը առաջին հայացքից թվում է, որ նպաստում է վարորդի տուգանելու եղանակը դիվերսիֆիկացնելուն։ Այնտեղ որտեղ վրիպես տեսուչի աչքից կամ չկա տեսանկարահանող տեսահսկող համակարգ, ուշադիր քաղաքացին կարող է արձանագրել եւ ուղարկել։ Հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է, որ գլխավոր գաղափարը նոր համակարգի նաև այն է, որ
տուգանքի միջոցը եւ մեթոդը հեշտացվի, նպաստի դրան, այլ ոչ թե, ինչի մասին նշում են նաեւ շատ այլ փորձագետներ։ Խախտումը նախականխելու գլխավոր գործառույթ է։ Այս մասով ինչ կասեք, երբ որ խնդիրը դարձյալ դրվում է, այսինքն մենք լուծման ճանապարհը ընտրում ենք դարձյալ այն ուղիով, որ խոսքը տուգանելու մասին է, ոչ թե կանխելու։ Ու երկու օրինակ բերեմ։ Առաջին օրինակը, որ Հայաստանի Հանրապետությունում շատ վարորդներ ամրագոտի չեն գցում։ Որովհետև իրանք նույնիսկ եթե տուգանվում են, տուգանքը շատ փոքր է։ Հենց որ իրանք անցնում են Վրաստանի սահմանը, բոլորը գցում են։ Կարող է մեր մոտ Հայաստանում կարող է չի գցում, չգիտեմ, 60%, հենց Վրաստան ասում են չի գցում 0.5%, որովհետև այնտեղ տուգանքը հստակ գործում է ու ավելի խիստ է։ Փաստացի պետք է արձանագրենք, որ տուգանքը գործող մեխանիզմ է մարդկանց ստիպելու օրենքով քշելու, օրենքով իրանց պահելու։ Եվ երկրորդ օրինակը բերեմ։ Միշտ չի որ կարող ես դու կանխել խախտումը։ Շատ դեպքերում հասարակ օրինակ բերեմ, քաղաքապետարանը անցած այսինքն այս մի քանի ամիս առաջ սկսեց շատ լավ քայլ։ Այն մայթերին, որտեղ որ ամեն օր մեքենաները գալիս կայանում են, սկսեցին խոչընդոտներ շարել։ Բայց նույն կերպ որոշ տեղերում նրանք չեն կարող խոչընդոտներով փակել ամբողջ մայթի մուտքը, որովհետև որոշ առաքիչ մեքենաներ որոշակի ժամերի ստիպված են այդտեղ մտնել։ Իսկ եթե առաքիչ մեքենայի համար կա մուտք, նշանակում է դրանից օգտվելու են նաև օրինախախտ վարորդները։ Իսկ այդ վարորդների դեմն առնելու համար ամենագործուն մեխանիզմը մնում է տուգանքը։ Եթե վարորդը հստակ օրենքը գիտի, որ մայթի վրա կայանում արգելվում է, բայց ինքը նաև գիտի, որ իրան երբեք ոչ մեկ չի տուգանում, ինքը շարունակելու է այդտեղ կայանել։ Մինչև այն պահը, երբ որ երկու անգամ իրան կտուգանեն մայթի վրա կայանման համար 20,000 դրամ։ Չէ, հիմա օրինակ թույլ տվեք չհամաձայնել։ Տարիներ առաջ, երբ որ ներդրվեց տեսահսկման համակարգերը, արագաչափ սարք եւ խաչմերուկների տեսախցիկները, բնականաբար նպատակը երթևեկության որակը լավացնելն էր, տուգանքների միջոցով վարորդներին ստիպել ավելի ուշադիր ու զգոն լինել։ Սա աշխատեց ինչ-որ տոկոսով, բայց կար մի խումբ վարորդների, որոնք բնավ չէին կաշկանդվում տուգանքներ մուծելուց եւ այդ անվերջ տուգանք մուծելու ապարդյուն գործողությանը վերջ տալու համար ներդրվեց բալային համակարգը, որի վերջո կամ կասեցվի կամ զրկվի նմանների վարորդական իրավունքը։ Այսինքն մենք եկանք այն մտքին, որ միայն տուգանելով լիակատար արդյունքի չենք հասնում։ Ինչ խոսք ինքը խթանում է։ Բայց հիմա նոր համակարգը, նոր մեխանիզմը, որ պիտի ներդրվի, թվում է թե այլ մոտեցում պիտի ցուցաբերեր, այլ ելակետ ունենար, քան տուգանքը, որովհետև նորից գնում ենք հին ճանապարհով, այսինքն շեշտը դրվում է նորից տուգանելու վրա։ Չկա այլ մշակույթ նախականխելու գործառույթը առաջին պլան մղելու։ Արդեն ասեցի, ամբողջ աշխարհում գոյություն չունի այլ մեխանիզմ վարորդին թույլ չտալու խախտում անելու։ Կան որոշ դեպքեր, ինչպես նշածս խոչընդոտները, բայց մյուս տարբերակը, եթե վարորդը վատ վարորդ է, նա պետք է արձանագրվի նրա խախտումները եւ նա պետք է զրկվի վարորդական իրավունքից։ Ու եթե մինչև հիմա, ինչպես արդեն նշեցի, կամերաները չեն աշխատում, ճանապարհային ոստիկանությունը չի աշխատում, արդեն իրաց փոխարեն կաշխատեն մեր իմ նման հետիոտները, քաղաքացիները, ովքեր որ արդեն նորմալ կարձանագրեն այդ խախտումը, ու այն վարորդը, որը որ ամեն օր շաբաթվա ամսվա մեջ 25 օր կայանում է մայթին առանց որևէ խնդրի, այսուհետ այս ծրագրի միջոցով մի 10-20 օրվա ընթացքում նա կզրկվի վարորդական իրավունքից, հաջորդ անգամ երբ որ ես գիտեմ որ այս միավորները կսպառի, իհարկե, որովհետև ծրագիրը ինքը հավասարեցված է կամերաներին, հետեւաբար նրան սրա շնորհիվ ինքը զրկվելու է նաև միավորներից։ Եթե ես 20 անգամ նրան նկարեցի, նա զրկվեց վարորդական իրավունքից։ Հաջորդ անգամ արդեն ես ոչ թե կնկարեմ, այլ միանգամից կզանգեմ ճանապարհային ոստիկանություն ու կգան կարձանագրեն, որ մարդը վարում է առանց վարորդական իրավունքի։ Իսկ դա արդեն քրեական գործ է։ Հասկանալի։ Գանք հաջորդ դիտարկմանը։ Մեր իրականության ու մեր մտածողության պայմաններում այս նախաձեռնությունը ստացավ նաև այլ բնորոշում։ Գործ տվողների ինստիտուտն է զարգացնում մեզանում։ Այդ ավելի կոշտ ձևակերպումից խուսափելու համար ուղղակի երևույթի էությունը հասկանանք։ Մեզ մոտ կգտնվեն մարդիկ լայն զանգված, որոնք կուզենան վատամարդ լինել, այսինքն այս ընկալումների շրջանակում իրենց տեսնել այդ գործ տվողի դերում կամ իրենց անցավ գլուխը դնել ցավի տակ։ Ավելի շատ չի այն մասան, որը կնախընտրի զերծ մնա ուրիշին տուգանքի բերանտ անելուց, քան այն մասան, որ ակտիվորեն ուշադրի 4 կողմը կնայի, որ տեսնի որտեղ կա խախտում անող վարորդ, ուղարկի այնտեղ։ Ձեր ենթադրությունը ո՞րն է։ Հասարակ օրինակ բերեմ։ Այն օրերին, երբ որ Սանիտեկը Հայաստանում շատ վատ էր աշխատում, երևի բոլորս կհիշենք, որ ամբողջ Facebook-ը լցված էր լիքը աղբամանների նկարներով։ Ինչով է դա տարբերվում ճանապարհային ոստիկանություն նկար։ Ամբողջ ազգը դարձել էր գործ տվող,
Չէ՞ որ ինչ որ մի կառույց ունենք, որը իր գործը լավ չէր անում եւ բոլորը նկարում Facebook-ում գցում էին այդ կառույցի վատ աշխատանքի հետևանքները։ Իբրև հանրային ահազանգ։ Իբրև հանրային ահազանգ։ Հիմա մենք ունենք այն ժամանակ այդ կառույցը սանիտեկներ, հիմա մենք ունենք այլ կառույց, որի իր գործը շատ վատ է անում, դա այդ կառույցը ճանապարհային ոստիկանությունն է եւ մենք քաղաքացիներս արդեն նկարում ենք իրանց վատ աշխատանքի հետևանքները։ Այս դեպքում արդեն հետևանքները ոչ թե կեղտոտ աղբամանն է, այլ կեղտոտ փողոցներն է, օրինակ խախտ վարորդներով կեղտոտ փողոցները, կեղտոտ մայթերի, ինչ որ մեկի ժեշտը, կոպիտ ասած, մեքենա, որը համարում է, որ ինքը կարող է կանգնի մայթի վրա։ Եվ ես դա նկարում եմ, այսինքն իմ համար ոչ մի տարբերություն մայթի վրա կեղտոտ աղբը, ինչ որ աղբի տոպրակա, թե ինչ որ մեկի մեքենան է, երկուսները այդտեղ չպետք է լինի։ Մի դեպքում թիրախը սանիտեկներ բոլորի համար նորմալ էր, մի դեպքում թիրախը ճանապարհային ոստիկանությունը, բայց քանի որ այս դեպքում տուժողները հենց այն մարդիկ են, ովքեր որ 2 տարի առաջ սանիտեկից էին բողոքում, երբ որ իրանք դարձան թիրախ, ասենք տուժող կողմ, իհարկե թիրախը մնում է ճանապարհային ոստիկանություն, բայց հենց որ իրանք դարձան տուժող կողմ, չգիտես ինչու դա դարձավ գործ տալ այն ժամանակ։ Բայց ենթադրությունը ո՞րն է։ Կլինեն շատ մարդիկ, որոնք օգտատեր կդառնան այս համակարգի։ Էլի օրինակ բերեմ։ Երբ որ ես ինքս բարբերաբար հենց նկարում եւ գցում եմ Facebook-ում, ընդ որում ես Facebook-ում սկսել ներդրել եմ գործ տվող կա hashtag-ը։ Հենց նրա համար, որ մարդիկ չքաշվեն դրանից, որովհետև ես գործ տալով ոչ թե ինչ-որ մեկին արհեստական քրեական գործ եմ ստիպում հարուցել ինչ-որ մեկի վրա, այլ արձանագրում եմ ակնհայտ խախտումը եւ ճանապարհային ոստիկանությանը ստիպում եմ գործ անել, այսինքն նրանց եմ ասում, որ գործ կա, եկեք արեք, ես նրանց գործ եմ տալիս, որ անեն, այսինքն այն գործով իրանք իրականում ունեին եւ պետք է անեին։ Երբ որ ես սկսեցի դա անել, գնալով շատացան իմ հետևորդները։ Երբ որ մարդիկ տեսնում են, որ դրանով ես հասնում նրան, ընդ որում ի սկզբանե իմ թիրախը ամենասկզբից միշտ եղել են հենց ոստիկանական մեքենաները, որոնք որ խախտումով կայանում էին որտեղ պատահի, որտեղ եթե ոստիկանը խախտումը կատարում, նույնը չես կարող հակառակը ակնկալը շարքային քաղաքացուց։ Այո։ Դրա համար ի սկզբանե թիրախը եղել են հենց ոստիկանները, ու եթե ի սկզբանե որոշ հարազատներս մտածում են, որ կարող է հանկարծ նրանք ինչ-որ մի կերպ ինձ սպառնան, կես տարի հետո նույն հարազատս էր նկարում ինչ-որ տեղ կանգնած մեքենա ու ուղարկում ինձ։ Բայց դա տեղի լավ օրինակը վարակիչ է, ընդհանրապես պետք է մարդկանց ցույց տալ, որ դա լավ օրինակ է, որ եթե զեբրի վրա կայանած մեքենային քոզ շնորհիվ տուգանեցին, հաջորդ օրը նրա երեխան արդեն անհամեմատ ավելի անվտանգ կասնի այդ զեբրով։ Մի ամիս առաջ 14 տարեկան երեխան մահացավ զեբրի վրա հեծանիվով քշելուց, որովհետև արկային 4 տարբեր խախտում, որոնք մենք բոլորը ամեն օր ականատես ենք լինում որոնց, եւ որոնց վրա ճանապարհային ոստիկանությունը միշտ աչք է փակում, որովհետև նրանք միայն post factum են արձանագրում խախտումները։ Այսինքն կանգնել էին, կայանել էին չթույլատրվող վայրում ու տեսադաշտ փակել։ Տաքսիները կայանել էին կանգառում, ստիպված ավտոբուսը կայանել էր երկրորդ գիծ ու փակել էր զեբրի տեսադաշտը։ Բեռնատարը, որը որ այդ պահին եկել էր անցնելու, հենց որ տեսա, որ հետիոտների կանաչը բացվել է, ինքը փորձեց չսպասի այդ 20 վայրկյանը, որ հետիոտներն անցնել են, հնարավորինս արագ անցնի զեբրը եւ վերջապես մահացած երեխան, որը 14 տարեկան, փորձել էր զեբրը քշելով անցնել։ Այս բոլոր խախտումները մենք ամեն օր տեսնում ենք։ Բայց ոչ մի անգամ չենք տեսնում, որ դրա համար ճանապարհային ոստիկանություն ինչ-որ քայլ անի։ Տաքսիներում կանգառներում կայանած տաքսիները ամեն օր մենք տեսնում ենք։ Բայց մյուս կողմից չկա մտահոգություն, որ դա սպառնալու է հանրային համերաշխությանը։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև ես ինքս դրանով արդեն մի քանի տարի զբաղվում եմ, հստակ դիտեն մարդիկ, որ իրանք տուգանվում են իմ զանգերի շնորհիվ, որևէ կերպ չի սպառնում հանրային համերաշխությանը։ Օրենքի հաստատումը, եթե նույնիսկ դա պետքա լինի որոշ մի քանի մարդկանց վատ զգալու պատճառ հաշվին, եթե այդ մարդիկ օրինակ խախտեն, ուրեմն նորմալ է իրանք, որ իրանք վատ զգան։ Նույնիսկ պարտադիր է, որ իրանք վատ զգան, որպեսզի հաջորդ անգամ այդ օրենքը չխախտեն։ Այսինքն ձեր դեպքում կա հայտնիություն ու որոշակիություն, դուք նախաձեռնող եք, դուք դեռ համակարգից այս մեխանիզմից առաջ էլ զբաղվել եք այդ պայքարով, այսպես ասենք հանուն անվտանգ երթևեկության, բայց այս դեպքում լինելու է անանուն, անհասցե մարդիկ, տուժողը չի իմանալու, խախտում արձանագրողնով է։ Սա ինչ որ առումով լարում չի մտցնելու հասարակության մեջ։ Հասցնելու է լարումը։ Երբ որ մարդը սխալ կայանեց, իջավ գնաց տեսավ ինչ որ մեկը տեսե արձանագրել է իր տուգանքը ուղարկելով իր ծրարն էլ եկավ տուն, սա ինչ որ չարություն, չակերտավոր թշնամություն ասենք, չի առաջացնելու մարդկանց մեջ լայն առումով, քանի որ հաստատ ուրեմն մեկը իմ նման մեկը տեսավ արձանագրել։ Հիմա հասարակ օրինակ բարոյական կողմը հարցի ո՞նց եք նայում։ Եթե ճանապարհային ոստիկանությունը տեսնում արձանագրում տուգանում, դա նրանց չարացնում է ոստիկ ճանապարհային ոստիկանության դեմ։ Դե ով փող չունի, հա։
Ով փող չունի, նշանակում է պիտի խախտում չանի։ Ով էլ փող ունի, այնքան խախտում անի, մինչև բռավի զրկվի։ Հաջողված երկրներ կա, որ այս մեխանիզմը ներդրել են ու շեշտակի արդյունքի են հասել։ Շեշտակի արդյունք ես չեմ ակնկալում, որտեղ մեր ժողովուրդը սովոր չի sense բաների։ Այսինքն էլի պետք է օրինակ ծառայենք, բայց հասարակ երբ որ ես պատկերացնում եմ, որ այսինքն ծանոթս երեխային կալյասկով տարմով հանգարց հենց դիմացը զեբրի վրա ինչ որ մեկը կամ հաշմանդամ մարդը իր սայլակով ուզում անցնի ու դիմացը մեքենա կա, այս պահին Steve Martic Facebook-ով սկսում հնչեղություն են տալիս, որ տեսեք չի կարելի sense բան անել։ Իսկ հիմա ինքը մի անգամ կնկարի, հաջորդ անգամ այդ ուժողը այդտեղ չի կանգնի, որտեղ Facebook-յան ինչքան ուզում ես դու Facebook-ում տարածի նկարները, ուժողը հաջորդ անգամ նույնն անելու է։ Իսկ հիմա արդեն կհասկանա, որ արդեն դրա համար ստուգանվում է։ Արդյունքը շատ դանդաղ, բայց լինելու է։ Մի անգամից շեշտակի արդյունքը չենք կարող կանկալենք։ Լավ, բայց կան հաջողության պատմություններ այլ երկրների դեպքում։ Չեմ հետևել ես հաջողություն այլ երկրների։ Ես գիտեմ, որ Ռուսաստանում ներդրվել է նման համակարգ, որը հետո ավելի հարստացվել է ֆունկցիոնալ է, ի սկզբանե եթե նախատեսվել է միայն ճանապարհային ոստիկանության խախտումները, հետո արդեն ներդրել է նաև այլ ինստանցիաներին դիմելու համակարգ։ Ենթադրենք, չգիտեմ, աղբա թափած արդեն նկարում է, դա գնում է ոչ թե ոստիկանություն, այլ գնում է աղբահավաք համապատասխան կառույցներին։ Կամ չգիտեմ, փողոց ինչ որ փոս կա, գնում է թաղապետարան, որ գան փոսը փակեն։ Այսինքն կա ծրագիրը, որը որոշակի ֆունկցիաներ կատարում է ու կան մարդիկ, որոնք գոհ են դրանից։ Եվ ինչ է կարծում, վիճակագրության տխուր փաստերը, որ մենք տարեկան ունենում ենք ավելի քան 300 զոհ ճանապարհատրանսպորտային պատահարներից, 1000-ից ավել դժողներ, մարմնական վնասվածքներ ստացածներ։ Պատկերը կփոխի այս համակարգի ներդրումը։ Ես լավատես եմ այն առումով, որ ես ինչպես արդեն նշեցի, մեր ճանապարհային ոստիկանությունը այս պահին համ չի հերիքում, որտեղ ավտոմեքենաների քանակը վերջին տարի ընթացքում շատ կտրուկ աճել է, մոտավորապես 3-4 անգամ, իսկ տեսուչների քանակը չի աճել։ Այս դեպքում իրանց միանշանակ պետք է օգնել, ինչքան էլ ես նրանց քննադատեմ, բայց նաև օբյեկտիվ լինենք, որ նրանց քանակը չէ։ Ու իրանք այս պահին զբաղվում են միայն փաստերի արձանագրումով, վթարներ, մահեր ու այսպես մենք պետք է օգնենք նրանց, որպեսզի կանխվի վթարները, հենց բերածս օրինակով, նենց անենք, որ կանխվեն վթարները։ Եթե բոլորը սկսեն օրենքով քշել, ինքնըստինքյան վթարները պակասելու են։ Իսկ օրենքով քշելը արդեն պետք է ոչ թե մարդը մենակ իր մասին մտածի, այլ միշտ մտածի, որ ցանկացած մարդ կարող է իրան նկարի։ Հենց մենակ այն փաստը, որ զեբրի դիմաց կայնող մեքենաները կտրուկ պակասելու են, դա արդեն իմ համար հսկայական լավատեսության հիմք է։ Որոշ ժամանակ հետո մի տարի կամ 6 ամիս հաշվետու ժամանակից հետո հնարավոր է կազմեք արդյունքների ամփոփում, ինչպես էր վիճակը նախքան մեխանիզմի ներդրումը եւ հետո։ Պարտադիր կազմվել է, խնդիրն այն է, որ ուրեմն առաջերտին ասեմ, որ լրատվամիջոցներում նշվել է հուլիսի 1-ը որպես ծրագրի ներդրման ամսաթիվ, բայց ամենայն հավանականությամբ նա մի փոքր կուշանա, ամեն դեպքում հուսով ենք, որ հուլիսի մեջ արդեն կներդրվի ծրագիրը։ Խնդիրն այն է, որ ուշանա, բայց ամռանը լինելու է։ Հա, ամառը ամեն դեպքում ակնկալում ենք, որ արդեն կգործարկվի։ Սենց խնդիր կա, ուրեմն մինչև 2019 թիվը շատ կանխատեսելի էր բաները, խախտումները, մահացությունը փողոցներում։ 2020 թիվը շատ ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում ամեն ինչ խառնեց իրար, այդ թվում ճանապարհային ոստիկանության ճանապարհային վթարների վիճակագրությունը։ Դրա համար մի քիչ դժվար է ինչ որ կանխատեսումներ անել։ Մենք հիմա քիչ-քիչ հետ ենք վերադառնում, հիմա դժվար է հասկանալ 20 թվի հետ ենք համատելու թե նորմալ տարիների, բայց այն որ վիճակագրություն տարվելու է ու հստակ ինչ որ բաներ արձանագրվելու են, դա փաստ է, բայց ես վստահ չեմ, որ կես տարին բավարար կլինի արձանագրելու համար, ոնց որ բալային համակարգը օրինակի համար սովորությամբ հսկա տասնյակ հազարավոր մարդիկ կան կասեցված վարորդական իրավունքներով, որոշները զրկված վարորդական իրավունքով, բայց դրանցից մեծ մասը դատարաններում լրված է, դրա համար մենք դրանց արդյունքները ազդեցությունը երթևեկության վրա դեռ չենք տեսնում։ Ժամանակ է պետք, որպեսզի այդ բոլորը ֆիլտրվի փողոցներից մաքրվի։ Եթե պարզվի, որ դա շոշափելի արդյունք չտվեց, ասենք 1-2%-ով ընտրի լուծեց, շարունակելու է մեխանիզմը գուցե կհրաժարվի։ 300-ից 400 մահ տարեկան, 1-2% նշանակում է 6-ից 8 մահ։ Եթե քաղաքացի ընդամենը մեկ ծրագրի ներդրումը ողբերգական թվերի տոկոսը նկատի չունի։ Ամեն դեպքում կարևորը խոսքը մարդու կյանքի եւ առողջության մասին է։ Մենակ ես դրա համար օրինակ վերեցի զեբրի դիմաց եւ զեբրի վրա կայանած մեքենաները, որովհետեւ դրանք շատ վտանգավոր խախտումներ են, որոնց վարորդները պրոստը չեն գիտակցում ինչքան է իրանք վտանգում մարդկանց կյանքը։ Մենակ դրա հաշվին արդեն ես ակնկալում եմ մեծ տարբերություն։ Շնորհակալ եմ բարձրաբանումների համար։ Ես եմ շնորհակալ կանչելու համար։
Բարեկամներ, հիշեցնեմ, որ տաղավարում իմ զրուցակիցը բջջային հավելվածով երթևեկության կանոնների խախտումը արձանագրելու կարգի նախաձեռնող խմբի անդամ Արտակ Գաբոյանն էր։ Անկախ ամեն ինչից, ամեն մեկս իբրև երթևեկության մասնակիցներ պետք է ունենանք անհատական պատասխանատվություն թե մեր կյանքի ու առողջության եւ թե դիմացինի հանդեպ, որպեսզի ունենանք իսկապես ապահով ու անվտանգ երթևեկություն, ոչ թե միայն սոսկ բառեր։ Մնանք լավատես, կհանդիպենք մեր հաջորդ եթերաժամին։